Իմ պապիս պատմությունը մեկն է հազարավոր նմանատիպ պատմություններից, բայց դա ոչ միայն իր պատմությունն է, նաև իմ պատմությունն է, դա իմ հիշողությունն է, ու եթե մենք կորցնենք մեր հիշողությունը, կնմանվենք ճյուղից պոկված տերևի, որին քամին որ ուղղությամբ ասես կարող է քշել, այսինքն չունենք ինքնություն։ Պապս Վահան Մուշեղյան ծնվել է 1888 թվականին Էրզրումի վիլայեթում, Օձնի գյուղում, ունեցել են մեծ ագարակ։ 1915 թվականին ընդամենը 27 տարեկան էր, մայիսի սկզբին հայտնվում են թուրք զինվորականներ և զորակոչ են հայտարարում։ Գյուղի բոլոր երիտասարդներին որպես նորակոչիկներ տեղափոխում են համապատասխան վայր։ Ճանապարհին պապս, պապիս փոքր եղբայրը Գրիգորը, ավակ եղբայրը Հովակը որոշում են, որ պիտի փախչեն, բայց առաջին փախուստը շատ անհաջող է ստացվում։ 2 օր հետո կարողանում են թուրքերը հասնել նրանց ու ետ բերել իրենց կայանը։ Պապիս ավակ եղբայրը Հովակին հաջողվում է խուսափել բռնվելուց։ Եվ ցուցադրաբար, որպեսզի մյուս զորակոչիկները հանկարծ նման հանդգնություն չունենան, նրանց սկսում են սարսափելի, աներևակայելի դաժանությամբ ծեծել։ Եվ համարելով, որ արդեն մահացած են, որպես լեշ նետում են դաշտի մեջ, գիտակցության են գալիս մի գիշեր, և ինչքան որ ուժերը բավականացնում էր, սողեսող, ցերեկը թաքնվելով թփուտներում, գիշերը սողալով, մի կերպ հասնում են իրենց ագարակը։ Ագարակը թալանված, ավերված, ազգականներից ոչ մեկը չկար, դիմում են իրենց հարևան թուրքին։ Սա բարեխեղճ մարդ է գտնվում, թաքցնում է իր տանը 2 օր, մինչև նրանց վերքերը շատ թե քիչ կապակենվեին, և պատմում է հետևյալը. Երբ տղամարդկանց զորակոչում են բանակ, հաջորդ օրը հայտնվում է թուրքական մի ուրիշ ջոկատ, և նրանց քշվում են դեպի Եփրաթի ափը։ Երիտասարդ ու գեղեցիկ աղջիկներին սկսում են առանձնացնել, իսկ մնացածներին կանգնեցնում են գետի ափին ու գնդացիրով գնդակահարում։ Թուրքը պատմել է, որ պապիս առաջին կինը իր փոքրիկ զավակի հետ իրեն նետել է գետը, այդպես անում են շատերը, որպեսզի թուրքերի ձեռքը չընկնեն։ Պապիս Հորոմսի մայրը, Գրիգոր հայրը, բոլորը զոհվել են այդտեղ։ 2 օրը թուրքի մոտ կապակենվելուց հետո պապս և իր կրտսեր եղբայրը Գրիգոր շարունակում են ճանապարհը։ Հասնում են Կարս, Կարսում ընդհանուր ծանոթների միջոցով հանդիպում է տատիկիս, արդեն Վարդանուշ Գրիգորյանին։ Կարևոր բան է հիշողությունը, և մենք էլ մեր հերթին ոչ միայն այդ ցավի կրողն ենք, նաև այդ հիշողության փոխանցողներն ենք։ Նրանք փոխանցել են մեզ, մենք պիտի այդ հիշողությունը մեր պարտքն է, մեր պարտավորենք փոխանցել մեր հաջորդ սերունդներին, որպեսզի նրանք էլ գիտենան ով են իրենք և ինչպես պիտի կառուցեն իրենց ապագան։